Նստեցին ավտոբուս գնացին մանդավիշ։ Դրամատոլոգին նայեց, նյարդաբանը նայեց, քաչկի բժիշկը նայեց, բոլորը դեղերը նշանակեցին։ 15 պատկեր են բուժվել են։ Ուրեմն մեր մարդը վանակը։ Ես խնդրում եմ, որ մեր այդ Վանաձորի աստղեկ Անդրեյ Լուկասյանը դիմումը գրել եմ, տեղյակա, մտել եմ անձամբ վարձության պատիմում։ Ինչի է կնոջը հեռացրին աշխատանքից, որ մասպետարանը նրան ուղարկեց դեպքը տեղի անմացեք, հոկտեմբերի 15-ին, ես նամակ եմ ուղանտեն ձեր վրա, մի օքը, էլ եք թեշգից ինձ ասումա, որ մենք ամսի վեցին ենք ստացել այդ նամակարը, ես վեցին, ու խնդրել եմ, որ տվեք Նիկոլ Սերսացյանի ժամանակ եք տնորենը, Արտուր Նալբանդյանը, ինքը անգրագետին միննա, նստացրեց տնորեն, չէ, տնորեն նստացրեց, ինքը բողություն ատատարվեք, դես չէ պախում է հատվանդյանը։ Ամբողջ գյուղը բամբասում այս, որ ես ինչ երգրում են տակրում, որ դրան գործից չի ազատեցին։ Ես ոտի տակրում եմ գրիմ, հտրում եմ ուղակի, ձավը տարեմ։ Վերջան, ես դուրգան դուրս էլ կանց է կան ձախը։ Ես մանդրուս դեմ սուշում։
Tavek, tavek, tavek. Thank you.